Բարև ցեզ։ Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերով հերթական թողարկումն է այսօր եթերով։ Արցախի հայերը գոյակարին իրենց գոյության համար Ֆրանսիան պետք է օգնե Le Figaro։ Թուրքերը փախերեն մեր դղաները կհետապնդեն Ռուդիկ Հյուսնունցը Շուշիի մասին։ ՄԽ համանախագահներու հետ հանդիպման արդյունքին պայմանավորվածություն ձեռքբերված է չտիրախավորել խաղաղ բնակչությանը։ Սպիտակ ֆոսֆորի վտանգավոր հետևանքները Արցախի մեջ։ Վիեննայի մեջ մոտ 50 թուրքներ խուժեր է կաթոլիկ եկեղեցին։ Արևմտյան Հայաստանի Խարպերտն անկին մեջ գտնվող 1200 տարեկան եկեղեցին վերականգնելու նախագիծ պատրաստվել է։ Ավելի քան 40 հեղինակներ կխնդրեն Էմանուել Մակրոնին օգնելու Արցախի հայությանը, որոնք մեծ սպառնալիքի դա կգտնվի Էրդողանի աջակցության Բաքուի ռազմական հարձակումներու հետևանքով։ Ցնցված եւ վրդովված պրոֆեսորի Սարսափելի Սպանութենեն, այնուհետև Նիցայի եկեղեցու մեջ կատարվածներեն, ֆրանսացիները կզարմանան այս փարփարոսության աղբյուրներու վրա եւ կմտածեն անոնց վերջտալու միջոցներու մասին։ Մեկ այլ փարփարոսություն տեղի ունենա մեր երկրեն 3500 կիլոմետր հեռավորության վրա։ Արցախի մեջ որևէ մեկը նույնպես կկլխատվի։ Վերջին մեգամսվա ընթացքին հայերը այնտեղ անհավասար և հուսահատ պայքար կմղեն թուրք-ադրբեջանական կոալիցիայի թեմ, որուն կաչակցին հարյուրավոր ջիհադական վարձկաններ։ Հարցը չի վերաբերվի տարածքային վեճի, այդ կվերաբերվի բոլորիս։ Հայերը կպայքարին նույն թշնամու թեմ, նույն ամբողջությամբ կարող է քնթերցել մեր կայքեն։ Մեդիա լաբի հարցերուն պատասխաններ Արցախի հանրապետության նախագահի գլխավոր խորհրդական հադուկ հանձնարարություններով թեսպան Ռուդիկ Հյուսնունցը։ Բարոն Հյուսնունց, նախորդին Արցախի նախագահը հայտարարեց, որ թշնամին Շուշիեն 5 կիլոմետր հեռավորության վրա կգտնվի, իսկ այսօր արդեն հայտնի դարձավ, թե հնարավոր եղեր է հետ մղել հակարագորդին։ Այս պահին ինչ իրավիճակ է Շուշիի մեջ։ Ես վաղարավոտ եղեր եմ դղաների հետ այդ տեղամասը, այդ կիրճի մեջ ամեն ինչ մաքուր է։ Նախագահի գոչեն ետք անհանձնարարել էր հադուկ գործողություններ, մեր պաշտպանության փանակը անոնք փառքով իրականացուցել են։ Մեր թիրախավորած հարվածներ են թշնամի խումբը հարյուրավոր մարդկանցով և իրենց իրամթերքով ոչնչացվել է։ Ադրբեջանական հերոսականները տարածվեր են, անոնց մեջ սևամորդներ, արաբներ և թուրքեր կան։ Մասնավորապես թուրքերը հադուկ պատրաստություն ստացել են ՆԱՏՕ-ի սպեցնազի գոմե։ Մեր դղաները անոնց կհետապնդեն, կմաքրեն տարածքը։ Անհոգ եղեք, համայն հայության խնդիրն է այսօր ամեն ինչ կատարել, որ մեր Շուշին փիպլիական Արարատի պես սրբակորձված այդ խորհրդանիշը կարողանանք պահել։ Եթե մենք կորսնցնենք Շուշին, մենք կկորսնցնենք մեր դեսիլքը։ Շուշին բահբանելը ամբողջ հայության սրբազան բարդն է։ Մինսկի խումբի համանախագահներու հետ հանդիպման արդյունքին Հայաստանի և Ադրբեջանի արտաքին գործոց նախարարներու միջև պայմանավորվածություն ձեռքբերված խաղաղ բնակչության և ոչ ռազմական օբյեկտները չտիրախավորելու վերաբերյալ։ Այս մասին գծվի ԵԱՀԳ Մինսկի խումբի համանախագահներու տարածած հաղորդակցության մեջ։ Համանախագահները գրգին գոչերած են գոմերուն ամբողջությամբ կատարել իրենց վարդավորությունները ներառյալ հումանիտար հրատարակի անհապաղ հաստատումը։ Հոկտեմբերի 10-ին Մոսկվայի համատեղ հայտարարության համաձայն, որը գոմերը հաստատել են հոկտեմբերի 17-ին Փարիզի մեջ, և հոկտեմբերի 25-ին Ուաշինգտոնի մեջ գսվի հայտարարության մեջ։ Գոմերը պայմանավորվել են շտաբ կարգով շարքմքայլեր ձեռնարկել։ Գոմերը միջազգային մարդասիրական իրավունքին համապատասխան թիտավորյալ հարցակում չեն գործեր քաղաքացիական բնակչության կամ ոչ ռազմական օբյեկտներու վրա։ Գոմերը ակտիվորեն կմասնակցին ռազմիտաշտին մեջ զոհվածներու աջույններու փոխանակման իրականացմանը ԳԽՄԳ-ին և գործող նախագահի մշտական ներկայացուցիչին դրամատրելով անվտանգության անհրաժեշտ երաշխիքներ։ Գոմերը ԳԽՄԳ-ին և Փրսիոին մեկ շաբթվա ընթացքին կփոխանցեն ներկայի պահպանության տակ գտնվող ռազմաքերիներու ցուցակը, հետագա փոխանակումը ապահովելու նպատակով։ Գոմերը քրավոր կներկայացնեն հոկտեմբերի 10-ի համատեղ հայտարարության երկրորդ կետին համապատասխան հրատարակի ստուգման հնարավոր մեխանիզմներու հետ կապված մեկնաբանությունները և հարցերը։ Համանախագահները կշարունակեն ինտենսիվ աշխատանքը գոմերու հետ հակամարտության խաղաղ կարգավորման հասնելու ուղղությամբ նշված է հայտարարության մեջ։ Ադրբեջան Արցախի մեջ քաղաքացիական բնակավայրերում մոտ գտնվող անդարներում մեջ օգտագործել սպիտակ ֆոսֆոր բարունակող զենք, քանի որ այս դինադեսագը շատ վտանգավոր դարեր կբարունակե մարդու կյանքի համար, ուստի անհրաժեշտ է իմանալ սպիտակ ֆոսֆորի առաջացած հետևանքները և առաջին բուժօգնության որոշակի կանոնները։ Սպիտակ ֆոսֆորը արգելված զինադեսագ է, այն ծայրաստիճան թունավոր նյութ է, որը ունի մի քանի դհաճ հատկություններ։ Սպիտակ ֆոսֆորը կներծծվի արյան մեջ, որմէ ետկայն գաստե երիգամներու, լիարդի և շրջանարու համակարգի վրա։ Սպիտակ ֆոսֆորը գաստե նաև մարդու շնչուղիներու վրա, այս դեպքին հաճախ դեղի ունենա ուժեղ սպազմ, ինչը կհանգեցնե մահվան։ Անպորձ մարդը չի կարող օգնել վիրավորին, նման դեպքերու ժամանակ շատ մեծ է հավանականությունը, որ բուժօգնություն տվողը ինքայրվածքները ստանա այդ թունավոր նյութեն։ Անմիջական գործողությունները, երբ ենթարկված եք ֆոսֆորային հարձակման։ Սպիտակ ֆոսֆորը գտարնա հեղուկ 44 աստիճանին, ուստի ոչ մեկ պարակային չի կարելի օգտագործել դակչուր։ Փարցիկները ներծծել աղային լուծույթով և մշակել վերքը, նպատակն է խոչընդոտել թթվածնի մուտքը և կանխել ֆոսֆորի այրվածքը։
Սարի եւ հոսողչուր արդյունավետ է, սակայն կարող է ռիսկի դիմել, որ ճուլիշիտը կարող է տարածել ֆոսֆորը չվնասված մաշկի վրա։ Ասկուտյոմ Թուրք մոտ 50 երիտասարդներ ներխուժերեն Վիեննայի ֆավորիտ են շրջանին գտնվող Սուրբ Անդոնիա Պատվանացի Կաթոլիկ Եկեղեցի գաղորդ է քուր երթերթը հողում գդարելով ոստիկանությանը։ Գաղորդվի, որ 5-7 երեկոյան մոտ 50 չարակորձ ներխուժերը եկեղեցի եւ այնտեղ թեփոշ կազմագերբել։ Թերթը գրե, որ հարցակողները փղավերեն Ալլահու Ակբար, հարցակվերեն գրբակներու եւ խոստովանական սենյակի վրա։ Եկեղեցու քահանայի դեղակալը ոստիկանությանը հայտնել է, որ երիտասարդները թաքնվերեն մինչ ոստիկանության ժամանելը։ Այնուամենայնիվ ոստիկանությունը հայտնել է, որ միջաթեպը հայտնվել է դեսանույթին։ Սահմանադրության պաշտպանության հարցերու հողային քերադեշության մեջ հայտնել են, որ հարցակմանը մասնակցել են խումբը մոլերանտ թուրք իսլամիստներ։ Ոստիկանությանը հաջողվերը բարձել դասի երիտասարդներու ինքնությունը, որոնք ներգրավված եղել են հասարակական գարքի խախտման տարբեր թեպքերու գահաղորդերյանով ոստին։ Արևմտյան Հայաստանի Խարպերտ նահանգի Հապապ գյուղի մեջ գտնվող քրիստոնեության վաղ շրջանին պատկանող 1200 տարեկան Մարիամ Աստվածածին եկեղեցին գշարունակ է մարդնչել ժամանակիթը։ Ըստ գրավոր աղբյուրներուն գադարված հիշատակություններում մինչև 9-րդ դարի եկեղեցին օգտագործվել է որպես հիվանդանոց, որտեղ բուժվել են մտավոր հետամնաց մարդիկ, իսկ 1900-ականներուն դեղապանակ ժողովուրդը այն օգտագործել է որպես մզգիթ։ 40 տարի որպես մզգիթ օգտագործված շինությունը նոր մզգիթի կառուցումն ետք դադարք մնացել է։ Տարեր շարունակ կոյադեված պատմական շենքը փնակ երևույթներու բաժարներով փլուզման վտանգի արչև է։ Այս տարի մշակույթ եւ զբոսաշրջության նախարարության համագարկմամբ Խարպերտի թանգարանի դնորինության գոմենախակից պատրաստվել է, որ ուզուգայր եկեղեցվո ներսը դարվել են նաեւ ներքին մակրոման աշխատանքներ։ Զեկուցվել է, որ եթե ընթացիկ աշխատանք են երկնախապատրաստված նախագիծը հաստատվի, ապա պատմական շենքը կվերականգնվի։ Այսօրվա համար նախադեսած էինք այս քանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք Նարյան վոկալ անսամբլ Շղար Շամբեր երգինք Արան ստեղծագործությունը։ Տեսահոլովակի ամբողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության պաշտոնական Գայ Քեչեն։ Մնացեք խաղաղությամբ։